Մանկության մոլորակ։ Մանկության մոլորակը այն ակնթարթ մոլորակներից մեկն է, որ յուրաքանչյուր մարդու համար գալիս է, անցնում է, բայց մնում որպես հետաքրքիր հիշողություններ։ Բարև ձեզ, եթերում մեր շոուն է Լաս Վեգասից։ Դե ինչ, մենք վերադարձանք իմ շատ սիրելի հեռուստատողներ, պատահական չէր, որ հաղորդման նախասկիզբը հենց կոնկրետ խոսեցինք մանկության մոլորակի մասին։ Այսօր ամբողջովին մեր հաղորդման հենց այս սկզբում անդրադարձ ենք անելու դեպի մանկության մոլորակ և ուղղակի զվարճանալու ենք մեր երեխաների արարքների հետ միասին։ Զվարճանալու ենք մեր հայ բալիկների գործողություններին, որոնք պարբերաբար այդ ամենը մենք հայթայթում ենք սոցիալական կայքերում։ Այս պահին ուզում եմ պարզապես մեր հաղորդումը սկսենք տերունական աղոթքով։ Մոյերիս է սուր էդի անոտո, եթե ծանդածունտո, երեսի ծանպովոտ էդի եմ եմ եսի ծանս էր համատալու, դու մեզ ասո, ետո մեզ բաբի մեր, ոտե էդ հողմերով պատատանա, եմի տանի մեզը բոտուտում, ապը տամը սիտայ է, իտոյ ատածունտո, երեսի տապո Ընդամենը, այս փոքրիկ երեխան կարողանում էր ասել հայր մերը։ Շատ-շատ երեխաներ պետք է այս խոսքն ասեն և առհասարակ և բարի լույսին և գիշերը քնելուց խոսեն և ասեն տերունական աղոթքը և աղոթքով առաջնորդեն իրենց օրը։ Իմ շատ սիրելի բարեկամներ, յուրաքանչյուր վարկյան առանձնահատուկ է երեխայի խոսքը և առանձնահատուկ է, շատ կարևոր է, երբ որ երեխան տրամաբանում է հենց իր մեջ, իր ձևով։ Ինչ է սերը։ Բնականաբար սերը դա շատ գեղեցիկ երևույթ է։ Մենք երբ փորձում ենք փորփրել գրականությունը, ապա գտնում ենք սիրո մասին առավելագույնս չնաշխարիկ նյութեր, բառեր, մտքեր, որոնք գրված են շատ գեղեցիկ ու ասված են շատ կայուն։ Բայց երեխաներն ունեն իրենց ուրույն խոսքը սիրո մասին։ Այ երբևիցե պատկերացրել եք, որ սերը կարող է լինել այնպիսի երևույթ, որ ձեր ուղեղի մեջ հենց սիրահարվում եք ինչ-որ բան զնգա։ Այսինքն երեխաներ կան, որ պատկերացնում են սերը դա զանգի նման մի բան է, հենց սիրահարվեցիր, ուղեղի մեջ ինչ-որ բան է զնգում։ Դիտենք տեսանյութը։ Մենք ինչ է սիրահարվելը։ Ու դու ո՞նց է սիրահարվել։ Սիրահարվելը էնի է, որ գլխիդ մեջ զնգում է, այդ նշանակում է, որ դու սիրահարվել ես, սիրահարվում ես, ու զնգում է գլուխդ, բայց դու լսում ես այդ զնգոցը, որ շատ ուժեղ է, բայց ուժեղները չեն զնգում, քո ուղեղի մեջ այդ զնգոցը, զնգում է, ու դու լսում ես, բայց ուրիշները չեն լսում, հենց ես տեսով թամանիկին, երկրորդ օրներ եկել, հենց ես տեսա, արդեն սիրարվեցի, գլխումը զնգաց։ Եմ եպետ, բայց ու խստ համարկի սիրահարվել։ Որովհետև մենք իրար հետ նմանություններ։ Օրինակ ինչ նմանություն։ Մենք երկուսս նույն տարիքի ենք, երկուսս իրար շատ ենք սիրում, ու բանը ինչ էր։ Ինքը քեզ սիրում է, ինչ գիտես։ Որովհետև միշտ ֆիզկուլտուրային ինձանանում, միշտ դասային ինձանանում։ Բայց կարող չէ սիրում, կարող ուղղակի նայմը։ Ուղի են նայմ։ Եսիմ։ Հա մեն, ինքը միշտ եմ տպեր է ուղարկում։ Տպեր, միշտ տպեր։ Ասենք մի օր ուղարկել էր սարտի։ Հա լավ, սիրում սիրահարված է հաստատ։ Հա, սիրահարված է, բան նայմ, մի օր ուղարկել էր սարտի, մի օր նետով սարտի եմ, որ նինում է, մի օր ոչ է, լիքը սարտիկներ էր ուղարկում մի թղթի վրա։ Զարմանալի ոչինչ չկա, տղան պարզապես սիրահարվել է և իր ուղեղի մեջ ինչ-որ բան է զնգում և այդ զնգոցով նա լիարժեք արդեն հասկացել է, որ սիրահարված է և իհարկե ստանալով տարբեր սրտիկներ արդեն իր մեջ ամրապնդում է այդ սիրո զգացմունքը։ Այս երեխան մոտավորապես այսպես էր պատկերացնում, թե ինչ է սերը։ Կան երեխաներ, որոնք ուղղակի զարմացնում են իրենց ապրածով, կենցաղով։ Շատ հաճախ ես օրինակ առիթ եմ ունենում լինել հարսանյաց տոնախմբություններին։ Այն պահը, որ երբ որ արդեն հայտարարվում է, որ
հարսը պետք է ծաղկեբուն չնետի բոլոր այն աղջիկներին, ովքեր որ դեռևս չամուսնացած են, շատ անգամ իմ պրակտիկայում եղել է նման դեպք եւ հենց հայտարարել եմ, թող հիմա մոտենան ամենահամարցակ աղջիկները, ամենախիզախ աղջիկները, եւ գիտեք ովքեր են հիմնականում շատ մոտիվ, երեխաներ, ովքեր 3 տարեկան են, 4 տարեկան են, 5 տարեկան։ Բալիկ ջան, հարցնում ես, դու ինչու ես եկել ծաղկեբունջը բռնելու համար, միթե դեռ շուտ չէ, այսինքն դու ուզում ես ամուսնանալ, ամուսին եմ ուզում, սա է հաջորդ մեր տեսանյութը։ Չունես ամուսին, շատ ես ուզում, բայց էդ ի՞նչ ա, դու գիտես, ի՞նչ ա։ Մամայի ամուսին ո՞վ ա։ Պապայի ամուսինն ո՞վ ա։ Դու։ Ես։ Ես ամուսին չունեմ։ Վայ, վայ։ Արդյոք ունենաս մի 20 տարի հետո։ Հա՞։ Չգիտե, ինչ որ մեկը կլի քո ամուսինը մի 20 տարի հետո։ Հա՞։ 20 տարի հետո կունենաս ամուսին։ Մինչև 20 տարի։ Բա։ Լինում է այսպեսի տարբերակներ։ Այնուամենայնիվ կան երեխաներ, որոնք ալարում են ալարել։ Այ մոտավորապես այդպես ալարում են ալարել։ Մաքրության հետ որևիցե կապ չունեն, բայց չէ՞ որ մենք սովորել ենք, որ աղջիկ երեխաները դրանք պետք է լինեն մաքրասեր, լինեն կոկիկ, լինեն այսպես ամեն ինչի նկատմամբ ուշադիր։ Այս փոքրիկը, ում հաջորդ տեսանյութը կդիտենք մենք, ընդհանրապես չի ուզում աշխատել։ Շատ լավ կեղտոտում է տները, շատ լավ թափրտում է տները, ինչպես ասում են ժողովրդի լեզվով, բայց մայրիկին չի ուզում օգնել, որովհետև ոչ թե ալարում է, նա արդեն բնածին դերասան է, երբ որ մայրին ասում է, դե ինչ, մաքրում ես այդ ամենը, ինչ որ կեղտոտել ես, ոտքս ա ցավում, ձեռքս ա ցավում, մեջքս ա ցավում, գեղեցիկ տեսանյութը մեր եթերում է։ Այդ բոլորը հավաքին։ Ես մեջքս ցավում ա, բան է, թաթերս ա ցավում, գլխս ա ցավում, թևերս ա ցավում, ոտերս ա ցավում, Բայց ո՞վ պիտի քո թափածը հավաքի ախեր։ Եսի։ Ո՞նց եսի, դու ես, որովս ես թափելիս, ո՞վ պիտի հավաքի։ Եսի։ Դե դավան, մեկ հավաքում ես, դրում ես դետ։ Չոկարան։ Ամոտ կեզ, ամոտ, հազար ամոտ։ Մամա։ Հավաքի։ Հավաքի։ Դու հավաքի, ես նկարան քեզ։ Չէ, դու հավաքի բոլորը։ Հավաքի։ Գնա հավաքի։ Ես չեմ գալա, մա։ Ինչ ես գալա։ Բա քոնիշկա չի ցավում, մա։ Մա ինը ո՞նց է ցավում, գնա հավաքի։ Բա չեմ գալա պապզա, մա։ Քի, հենց գնա պապզի տնամ, ի՞նչ ալնու։ Գիցե, լավ է կկազմակերպեն։ Ինչ եղա։ Ինչ եմ գալա։ Ինչի՞։ Ո՞տեղ մեջ կսովում։ Բա ո՞վ պիտի քո թափածը, ո՞նց հապերը որ թափում ա, սա խավակում ա։ Կամ դու ինչ ես հելեն դեպ դրանք թափեն, որ ինչ ես կարող հավաքես։ Դավայ, դե գնա, իդի, սաբիրայ, վսյո, դավայ, բիստրը։ Սիրում վեկա, ես կեզ ցույց եմ տվել, ու հավաքի դիրը տեղ։ Իսկ այս մյուս տեսանյութը, իմ շատ սիրելի բարեկամներ, բոլորովին այլ աղջնակի մասին է։ Նա պարզապես այնքան մաքրասեր է, որ ուղղակիորեն նրան չեն կարողանում գործից կտրել։ Մենք գիտենք պատմությունից, ասենք մոխրոտիկը, չէ՞, ասենք ինչքան մաքրասեր էր։ Իրականության մեջ կան այդպիսի մոխրոտներ։ Այս տեսանյութը մենք անվանել ենք հայ փոքրիկ մոխրոտիկը։ Դիտում ենք։
коснется молочка. Если прежде нет, да аккуратно мордочка. Мама учит мыть копытца непослушных поросят. Вот идут они по рыбцу, пятачки у них блестят. Если утром дети боятся, солнце в небе ярче улыбается. Если утром дети улыбаются, солнце в небе ярче улыбается. Даже надо знать, конечно, что болеют часто те, кто живет в грязи или кто забыл о чистоте. Мы с тобою все же любим. Այսպիսին են մեր երեխաները իրենց բոլոր երևույթներով, ձևաչափերով և տրամադրությամբ։ Հիմա շատ կարևոր է, որպեսի մեզանից յուրաքանչյուրը իր երեխայի հոգեբանության մեջ ներառի սովորելու հանգամանքը։ Կան երեխաներ, որոնք սիրում են սովորել, կան երեխաներ, որոնք չեն սիրում սովորել։ Այ ինչպես են երբեմն սովորել չսիրող երեխաները պատասխանում ծնողներին։ Եկեք դիտենք այս տեսանյութը։ Когда ты не ходил, зачем пришел сейчас? Так вот, барин, я в гости. Мужик недолго думал, вытряхивает из куля на пол гуся. Тогда помнишь, я говорю бедную крестьянину. Шема, сная, и... И ты уша, где ты картель пересказался, знаешь? Во, на и бячем картель. Так вот, Степан, раз ты мне пришел. Чириде. Может, чириде. Вот и чем узман, вот и. Ты честь говорю, ду на кармес. И на ду с на кармес, пока я там два стану. А хы есть два статьи? Пойди, ты честь говорю, ты это димик. Кера. Есть, ты кера? Ха. Ա, ես պիկամ մատը գրեմ է կովում։ Ա, դու ասա ես գրեմ, իսա չերնավիկը աշում։ Դու չերնավիկը տոզ ընհմ։ Սաղ ես, սաղ ես։ Բա, մոնդ ես։ Դավա։ Ա, չեմ ասի, աշի։ Դավա, դեմ ես։ Արա, դու գնայի լիկը։ Ասի, ասմա։ Չեմ ասում սովորեմ, չեմ Բալիկ ջան, սովորելու համար չեն լացում, այդ չսովորելու համար են լացում, մարդ պետք է միշտ սովորող լինի և դա շատ կարևոր է, ինչքան շատ բան սովորես, այնքան շատ լավ է։ Հաջորդ տեսանյութը բավականին մի յուրահատուկ տաղանդավոր երեխայի մասին է լինելու, ով ընդամենը 2 տարեկան է և ըմբռնում է ամեն ինչ միանգամից, թե որքան նա գիտի աշխարհագրություն կամ պարզապես որքան նա տեղյակ է աշխարհի տարբեր երկրների մայրաքաղաքներից, ընդամենը 2 տարեկան լինելով։ Դիտում ենք սուպեր տաղանդին մեր եթերում։ Գոր Հայաստանի մայրաքաղաքը ո՞րն է։ Արևան։ Ռուսաստանը։ Մուտա։ Ֆրանսիա։ Պարի։ Չինաստան։ Պակի։ Ճապոնիա։ Կոմ։ Ինչ։ Ճակոմ։ Հնդկաստանը։ Հնդկաստանը ո՞րն է։ Գոր Հնդկաստանը ո՞րն է։ Ասում ես գոր, դե ասա Հնդկաստանը։ Դելի։ Եգիպտոսը։ Կահինը։ Կահիրը։ Թուրքիան։ Անկարա։ Անկարա։ Վրաստանը։ Թբիլիս։ Բարձր ասա։ Թբիլիս։ Ինդոնեզիա։ Մակապա։ Գերմանիա։ Անիտատիտի։ Մալինա։ Գերմանիա։ Ինիցա։ Գիտեք թրավ, թրավ թիկը։ Թրավ, դե Գերմանիան ասա։ Բերլին։ Ինչ։ Բերլին։ Բերլին։ Իտալիա։ Հռոմ։ Հռոմ։ Ադրբեջան։ Բաքու։ Ալբանիա։ Տիրանա։ Տաջիկստան։ Դուշանբե։ Ուկրաինա։ Կիև։ Ֆիլիպիններ։ Ագեգա։ Մանիլա։ Ավստրալիա։ Կամբերա։ Բելգիա։ Բրյուսել։ Bosnia Herzegovina. Evo. Brazilia. Brazilia. Dania. Copenhagen. Dominica. Rosa. Austria. Kenna.
Վիեննա, Իսրայել, Երուսաղեմ, ի՞նչ, Երուսաղեմ, Երուսաղեմ, Իռլանդիա, Իռլանդիան ո՞րն է, գոր, Իռլանդիան ասա, դե ասա շարունակենք, Իռլանդիան ո՞րն է, Չեխոտա, ոչինչ, ասա կմաքրի մաման, դե Իռլանդիան ասա, Դուբլին, Դուբլին, Իրան, Տեհրան, Տեհրան, Լատվիա, Լեհիկա, Լեհաստան, Պոչավա, Իրաք, Իրաք, Իրաքը ասա գոր, Բաղդադ, Կիրտոտա, Բաղդադ, Կիրտոտա, Իսա մաքրում, Զարմացած ենք, բոլորս միասին զարմացանք եւ իհարկե։ Հիմա չի ժամանակն է իմ շատ սիրելի բարեկամներ, որ այս բոլոր երեխաներին ամփոփենք մի շատ գեղեցիկ տեսանյութով։ Երբ երգում ես երգ, բայց ասենք այդ երգը նվիրում ես քույրերիդ, հակառակ դեպքում ասում ես երգում եմ իմ աղբեր երգը, երգս նվիրում եմ ասենք, չգիտեմ, Նազիկին, այս երեխան դեռևս դա չի տարբերում, ամեն դեպքում հետո իրեն ուղում է, դե ինչ, երգով ենք ավարտելու այս պահին մեր եթերը։ Հիմա այս երգը նվիրում եմ քույրս, իմ աղբերս, ջան, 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 լավ աղբերս, քեզ հույդ բան, ում աղբերս, ապի, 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 ջան, իմ աղբերս, ջան, հայուտնա, իմ պապանա, հայուտ ջան, ջանիդ մենեմ, կյանքիդ, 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 մենեմ, կյանքիդ մենեմ, կյանքիդ մեն, կյանքիդ մենեմ, կյանքիդ մենեմ, կյանքիդ մենեմ, կյանքի, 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 կյանք։ Մենք վերադարձանք, իմ շատ սիրելի հեռուստատողներ, ուզում եմ ասեմ, որ այսօր իմ տաղավարում շատ հետաքրքիր հյուր ենք ունենալու եւ խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի շուրջ եւ առանձնահատուկ նաեւ անդրադարձ կանենք դեպի մանկական թեման, ամենայն ուշադրությամբ հետևեք մեր ծրագրին։ Դե հաշված վարկյաններ հետո մենք կհանդիպենք մեր շոու հյուրասրահի տաղավարում եւ կհանդիպենք մեր հյուրին։ Չփոխեք կայանը, մնացեք մեզ հետ։ House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգմանը թերկամիջապես տեղում տպված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատար մսամթերքը եւ իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն ֆարմ ու առողջ սնունդ։ Բարի գալուս Must Day ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ճպիտը։ Գեղեցկացրեք ձեր ճպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $279, ատամի հեռացում $69, պրոթեզներ եւ մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ։ Մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները եւ ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Thank you.
Henderson-ում գտնվող Terrace Bank et Hostel-ը լավագույն եւ հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների եւ հրաճահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակշրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը, իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնք զարդարված են ճերմակապալ շղաքներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալիր սպասարկման ծառայություն, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրականացնել դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների եւ գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան եւ աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի եւ USPS-ի միջոցով, ինչպես միջազգային այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram եւ Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաեւ ֆաքսի եւ postcard-երի վարձույթի ծառայությունները։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Դե ինչ, մենք շարունակում ենք իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, կրկին անգամ հիշեցնում եմ ձեզ, եթերում մեր շոու հեռուստածրագիրն է, դիտեք մեզ ընդմիշտ, մի փոխեք կայանը և ունեցեք լավ տրամադրություն։ Այս պահին մենք ունենք տաղավարում շատ հետաքրքիր հյուր և խոսելու են կոնկրետ շատ հետաքրքիր թեմաների շուրջ, առանձնահատուկ նաև մի շատ կարևոր հանգամանքի մասին, որ շատ շուտով հենց նրա միջոցով Արմանութ հեռուստաընկերության ներսում նույնպես կլինի տեղական հաղորդաշարժ և հիմնական այդ հաղորդաշարի հաղորդավարուհին և ղեկավարը կհանդիսանա հենց ինքը։ Այսօր իմ տաղավարի հյուրն է հրաշալի մի անձնավորություն Իզաբելա Սարոյանը, ողջունում եմ Իզային և ասում բարի գալուստ մեր շոու նախագիծ։ Բարև ձեզ, Գրիշա։ Ինչպես ես քեզ զգում մեր շոու նախագծում։ Հիանալի, շատ ուրախ եմ, որ այստեղ եմ գտնվում և արդեն դիտում եմ ձեր հաղորդումները, շատ ուրախ եմ և ուրախ եմ նաև մեր հեռուստադիտողի համար։ Ձեր հեռուստադիտողն արդեն կամաց-կամաց տալիս է իր գնահատականը, դրա վառապացույցը մեզ այսքան զանգահարելն է, տեղեկացնել է, որ ինչ լավ է, որ սկսվում է տեղական հաղորդաշարեր, որ դա շատ կարևոր է հենց Լաս Վեգասի սրտում, այսպես հայկական հեռուստատեսությունը իր շնոր այսպես հետաքրքիր գործողությունն է սկսել և շատ ընկալելի է հանրության կողմից, որը որ ողջունելի է իմ շատ սիրելի հեռուստատեսողներ, միշտ այդպես ակտիվ եղեք, զանգահարեք, տեղեկացրեք, որ մենք էլ իմանանք, որ դուք միշտ հետևում եք մեր ծրագրերը։ Լավ, եթերային զրույցում ինչպես եք ես հանգիստ դիմել, Իզաբելա թե Իզա։ Իզա, շատ լավ։ Իզա ջան, ուզում եմ մի փոքրիկ ծանոթանամ քեզ հետ և առանձնահատուկ ուզում եմ մի փոքր պատմես քո մասին։ Սիրով, ես 20 տարի է գրեթե բնակվում եմ Լաս Վեգասում, ու տեսել եմ ինչպես է կազմավորվում այստեղ, ձևավորվում մեր հայ համայնքը։ Եվ ականատես եմ եղել, թե տարբեր փոփոխություններ, որոնք տեղի են ունեցել։ Եվ քանի որ աշխատանքի բերումով շփվել եմ շատ հայության հետ, տեսել եմ ինչ, ասենք, հարցեր կամ պրոբլեմներ են իրանց հուզում։ Այդ իսկ պատճառով դա իհարկե վաղուց էր, ես Mary Gettinger-ի հետ միասին ստեղծեցի և հրատարակվեց կողմնացույց ամսագիրը։ Այստեղ Լաս Վեգասում, այո, և ծառայեց այն մոտ 2 տարի հայ համայնքին, օգնելով իրենց, որ կողմնորոշվեն և ստանան ինֆորմացիա, թե ինչ է տեղեկացված մի խոսքով։ Հիմա չկա այդ ամսագիրը։ Ոչ, ամսագիրը իրագոյությունը կանգնացրեց, որովհետև ես զբաղվեցի մեկ ուրիշ ավելի հետաքրքիր պրոյեկտով։ Եվ ընդհանուր առմամբ ամսագրի միջոցով ավելի շատ մտերմացար հայ համայնքի հետ, ավելի շատ ընկալելի դարձրեցիր քեզ համար նրանց ուզող խնդիրները, պրոբլեմները, և ինչ ուզող խնդիրներ ու պրոբլեմներ կան հատկապես Լաս Վեգասում ապրող հայերի համար։ Դե տարբեր են խնդիրները, շատ խնդիրներից շատ խնդիրներ կան, ասենք, տեղեկացված լինելու առումով, քանի որ Լաս Վեգաս տեղափոխվել են շատերը Լոս Անջելեսից, չեն պատկերացրել, որ այստեղ, ասենք, ամբողջովին տարբեր
կյանքի իմաստ է կամ ոչ է, կարող եմ ասել։ Եվ ասենք, եթե Լոս Անջելեսում կան շատ իրավաբաններ, հայ բժիշկներ եւ ընդհանրապես կարելի է անգամ անգլերեն չսովորել, այստեղ Լոս Անջելես ավելի շատ հագեցած է հայաշատությամբ եւ առհասարակ էլ ոչ մեկ չի ասում Լոս Անջելես, բոլորն ասում են Լոս Արմենիոս։ Այսինքն դա վաղուց ասված է եւ բնականաբար այնտեղ տարածում շատ կա հայկական լինելու հարցում, ճիշտ ես ասում, տարիներ ի վեր մարդիկ ապրում են Լոս Անջելեսում անգլերեն լեզվին անգամ չտիրապետելով եւ չմոտենալով այդ լեզվին, որովհետեւ ամեն ինչ հայկական է, սկսած առևտրի կենտրոններից, սկսած հերոստատեսությունի առհերոստատեսության առատությունից, գրադարաններից, գրախանութներից, չգիտեմ, դպրոցներից, եկեղեցիներից, ամեն ինչ մի ուրիշ ձև է կարգավորված, բայց ես կարծում եմ, որ բավականաչափ թվով մարդիկ գալիս են այստեղ եւ բնակչություն են հաստատում կոնկրետ Լաս Վեգասում, ես հայերի նկատի ունեմ։ Այստեղ էլ կամաց-կամաց ինձ թվում է հերոստատեսության միջոցով կստեղծվի այդ գերագույն համայնքը եւ ավելի հայկականացված եւ հայապահպանման հիմքերը կդրվեն այստեղ։ Այո, եւ հենց դա է նպատակը, կարծում եմ, ես ինքս շատ ուրախացա, երբ որ Գանե Ադամյանը դիմեց եւ տեղեկացված եղավ, որ բացվել է հերոստա գերություն, դա հիանալի մի քայլ է։ Եվ այդ հիանալի քայլը նաեւ նպաստում է քեզ ներկայանալի դարձնելու համար, որովհետև դու ինքդ այստեղ հերոստատեսության ներսում որոշել ես ստեղծել հաղորդաշար, որը ունի ամբրելա, այսպես խորագիր, այ շատ հետաքրքիր է, ինչու ամբրելա եւ ընդհանրապես ինչ պետք է լինի ամբրելայի ներսում։ Ասեմ, ես եւ Սոնա Մանսուրյանը մենք երկար մտածեցինք, ինչ պետք է լինի հաղորդման վերնագիրը, ինչ անվանում լինի, եւ որոշեցինք ամբրելա։ Ինչու ամբրելա, որովհետև ամբրելան ինքը պաշտպանում է։ Լինի գիզիչ արև, կարկու, տանձրև, նա պաշտպանում է։ Եվ նաև ամբրելան կստեղծի այդ մտերիմ մտնոլորտը մեր եւ հերոստատիտողի միջև։ Մենք կգտնվենք այդ ամբրելայի տակ միասին։ Այսինքն ավելի մտերմիկ, ջերմ ընտանեկան մտնոլորտ ստեղծող հերոստանախագիծ, այո, այսպես որ։ Այո, եւ նաեւ պաշտպանող։ Ինչու պաշտպանող, որովհետեւ ինֆորմացիան, որը կստանա հերոստատիտողը այդ հաղորդաշարի միջոցով, կպաշտպանի իրեն։ Ինչից կպաշտպանի։ Ինչից, որ եւս մեկ անգամ կրկնեմ, որ այստեղ մարդիկ շատ ժամանակ հուճապի են մատնվում։ Ինչու՞։ Որովհետև չկա այն համայնքը, որը գոյություն ունի, որին իրանք սովոր են, լինեն թե մարդ, որը տեղափոխվել է Հայաստանից կամ նույն Լոս Անջելեսից կամ որևէ ուրիշ նահանգից կամ երկրից, որտեղ եղել է այդ իրան հարմար եւ միասնական վիճակը, այստեղ դա գոյություն դեռ կարող եմ ասել չունի։ Եվ ինչ քայլեր են պետք անել, որպեսզի այդ միասնականությունը գոյություն ունենա։ Գիտես, ես արդեն մոտավորապես մի քանի օր է այստեղ աշխատում եմ, ապրում եմ եւ տեստում եմ հերոստատեսության շուրջ հավաքվում են հրաշալի մարդիկ, եւ տեստում եմ, որ հանրությունը նույնպես ունի ակտիվություն կապված տեղական հերոստահաղորդմանը։ Այ միասնության թելը ինչպես կապ է ըստ քեզ։ Դու 20 տարի անց մեջ ապրում ես այս քաղաքում, զգում ես, որ հաղթահարվելու է եւ այդ միասնության թելը մի օր կապվելու է։ Դե ամեն ինչի միասնության թելը դա սերն է, ես կասեի։ Պետք է սիրանք եւ հարգենք միմյանց։ Եվ տեղ տանք նշանակություն տանք։ Այո, նշանակություն տանք մեկս մյուսին, հարգելով մեկս մյուսին, հարգելով մեկս մյուսի ոնց որ ասած բիզնեսը նաեւ։ Այո։ Օգնելով միմյանց։ Լավ, վերադառնանք ամբրելային եւ պատկերացնենք ամբրելան շատ հետաքրական գաղափար է ներառում, որ ամեն ինչ լինելու է կապված կյանքի մասին, կյանքի վերաբերյալ, կեցաղային հարցեր, հետաքրական հարցեր, այո։ Տարբեր հարցեր, եւ ինձ շատ հետաքրքիր էր նաեւ հերոստատիտողի կարծիքը։ Եվ այդ իսկ պատճառով ես որոշեցի մեր խմբի հետ, մենք որոշեցինք մեր ստեղծագործական խումբը, որ անցկացնեն փոքրիկ հարցում հենց իսկ հերոստատիտողին, եւ ունենք հետաքրքիր տեսանյութ, որը կարող է այսինքն համայնքի ներկայացուցիչները խոսում են կոնկրետ ամբրելայի վերաբերյալ։ Այո, խոսում են թե ոչ թե ամբրելայի վերաբերյալ, այլ խոսում են թե ինչ իրենք կուզեին տեսնել։ Դիտել։ Այո։
հերոստանախագծի շրջանակներում։ Այո։ Մենք ունենք տեսանյութ իմ շատ սիրելի հերոստատողներ, այս պահին դիտում ենք միասին եւ լսում ենք համայնքի ներկայացուցիչների կարծիքը եւ առանձնարակ թե ինչ հետաքրքրական հերոստանախագծեր կամ պարզապես հաղորդման ընթացքում ինչ հետաքրքիր երևույթներ կամ պահեր կցանկանային դիտել։ Տեսանյութը դիտենք եւ վերադառնանք։ Եթե որ անհանգստացնում եմ, ուզում եի տեղեկացնել, որ նոր հայկական հերոստատեսություն է այստեղ Լաս Վեգասում բացվել տեղյակ է։ Լսել ենք, այո, տեղյակ ենք։ Ոչ մենք տեղյակ ենք, շատ ուրախ ենք։ Շատ հպարտ ենք, որ այսօր ունենք հերոստանգերություն, որը Լաս Վեգասում առաջինն է։ Իհարկե ես շատ ուրախ եմ, որովհետև հաճելի է, երբ որ քո լեզվով հաղորդում ես նայում, որովհետև օտար երկրում ապրելով ուզում ենք երեխաները անթադ լսեն, ինչքան էլ ուզում ասենք իրանց հետ հայերեն շփվենք։ Շատ հպարտ եմ, որովհետև մեր հայ համայնքի համար երևի շատ կարևոր բան է, որ հայկական հերոստատեսություն ունենանք։ Այն որ ձեր ընտրությունը լիներ, ինչ հաղորդում կնախընտրեիք նայիք հերոստատեսությունով։ Ընդհանուր ամեն ինչ։ Այո։ Սկսած Հայաստանից եւ այստեղի նորություններից։ Շատ լավ։ Ես շատ կուզենայի մանկական հայկական հաղորդումներ մեր հայ բանաստեղծների գրողների թեմաներով, որ երեխաները միայն ամերիկյանը չդիտեն, նաև հայկականը դիտեն։ Ուզե եւ երիտասարդության մասին ծրագրեր լինեն։ Ինչ են անում երիտասարդ հայ ուսանողները Լաս Վեգասում, որտեղ են հաճախում, ինչով են զբաղվում, զվարճանալու տեղերը, սովորելու տեղերը, այնց հաղորդում կուզեի հայության մասին։ Ճիշտն ասած, շատ կուզեի նորաձևության ասպարեզում լիներ շոուները, օրենքներ կայզիրում, որ մեր ազգի ներկայացուցիչներին շատ բաներ պարշի, հաճելի կլիներ, որ գային, բացատրեին եւ մեր ժողովուրդը ավելի պաշտպանված զգար իրենից երկրում։ Թե բիզնեսների, թե ընդհանրապես հայկական community-ի մասին Լաս Վեգասում, ընդհանրապես ոչ միայն Լաս Վեգասում, Նևադայում։ Եվ event-ների, նաեւ հայկական միջոցառումների, ընդհանուր որ տեղեկացված լինենք ամեն հայկականից։ Իհարկե հայկական որակով հաղորդումներ, ուսուցողական, որ մի քիչ երեխաների համար հետաքրքիր լիներ, ասենք օրինակ Հայաստանից, եթե հիշում եք, հեքիաթն է կանչում։ Շատ լավ կլիներ, որ ձեր հաղորդման մեջ ընդգրկվեին լոյերներ, բժիշկներ, ուրիշ մասնակիցներ, ծանոթանայինք Լաս Վեգասի օրենքները, կյանքը, ապրելակերպը, հաղորդումներ, որոնք զուտ սովորեցնում են մեր ժողովրդին որոշ բաներ, խորհուրդ են տալիս եւ ինչու՞ չէ, որոշ հարցերի պատասխաններ կարող են գտնել հաղորդումների մեջ, նույնիսկ փոքրիկները։ Շատ հետաքրքրական տեսանյութ էր եւ բնականաբար ես կարծում եմ առանձնահատուկ շատ կարեւորություն պետք է տրվի համայնքում ապրող հայության նախասիրություններին եւ ընդհանուր առմամբ պետք է բոլորս միասին փորձենք հենց Արմանութ հերոստանգերության շրջանակներում կամ Արմանութ հերոստանգերության միջոցով առհասարակ ստեղծել այդ հնարավորությունը եւ տալ հանրությանը այս բովանդակային եւ շատ կարեւոր երևույթները արվեստի վերաբերյալ, պատմամշակութային թեմաների շուրջ, մանկական ծրագրեր, որոնք կամաց-կամաց սկիզբ կառնեն մեր եթերների ընթացքում եւ մենք կանենք մեծ գործ։ Ես կրկին անգամ ասում եմ, Իզա ջան, այդ ամենը արվելու է համայնքում
համայնքի մասնակցությամբ եւ համայնքի ցանկությամբ եւ նախաձեռնությամբ եւ ըստ իրենց ճաշակի։ Շատ հաճախ հեռուստատեսությունները իրենք են ճաշակ թելադրում, բայց արմավունթ հեռուստատեսությունը պետք է դառնա այնպիսի մի հեռուստատեսություն, որը հանրության կողմից թելադրված ճաշակը պետք է մատուցի հանրությանը, որպեսզի հանրությունը բավարարված լինի, դա շատ կարևոր է։ Լավ, ես գիտեմ, որ նաեւ մշակութային առումով դու բազմաթիվ աշխատանքներ ես տարել նաեւ մայրայրենիքում եւ խնդրեմ մի փոքր պատմես այդ մասին։ Այստեղ տարիներ առաջ, երբ որ տարիներ էր, որոնք դժվար էին Հայաստանի համար եւ չկային աշխատատեղեր եւ ընդհանրապես կարող եմ ասեմ մշակույթի առումով էլ այնտեղ անկում էր դիրում, այստեղ ես Նարինե Գևորքյանի, Սոնա Մանսուրյանի եւ Ալա Ֆիքսի հետ մենք մի պրոյեկտի վրա էինք աշխատում եւ որոշեցինք այդ պրոյեկտը տեղափոխենք Հայաստան, որպեսզի նաեւ ապահովենք աշխատատեղեր ժողովրդին եւ ավելի դա օգտակար այո լինելու համար որոշեցինք այդ պրոյեկտը տանենք Հայաստան եւ Հայաստանում տեղի ունեցավ Sharm Holding-ի հետ միատեղ Euro օրինակ կարող եմ ասեմ fashion show, որը որ կազմակերպեցինք Զվարթնոց տաճարում։ Շատ հսկայական աշխատանք է տարված, շատ մեծ գործ էր արված եւ բնականաբար շատ ողջունելի էր այս քայլը։ Հիմա չեք նախատեսում նորից նման բան անել, թե այո, եւ այժմ նախքին տեսանյութը, որ տեսանք, որը հարցում էր արվել այստեղ, դուք տեսաք, որ շատերը ունեն այդ կարոտը դեպի այ մշակույթը, որը այսօրվա սերունդը իրոք Դրա կարիքը շատ մեծ կարիք է եւ տեսնում եք արձագանքները, հա, մեր հեռուստադիտողներից։ Մոտ ապագայում չկա նման ցանկություն կրկին այսպիսի մի նախագիծ անելու։ Այո, կա շատ հետաքրքիր նախագիծ, արդեն որ ստեղծվում է եւ տեղի կունենա նոեմբեր 13-ին, որի մասին, եթե կուզեք, կարող եմ պատմել։ Նոյեմբեր 13-ին այդ նախագծի մասին մենք խոսենք գովազդային կաշ դաթարից հետո, լա՞վ։ Շատ լավ։ Իմ շատ սիրելի հեռուստատեսական բարեկամներ, միշտ եղեք տեղեկացված եւ առասարակ շատ կարևորվում է այս հանգամանքը, որ ցանկացած վարքյան մենք հեռուստաէկրանից ձեզ ներկայացնում ենք մեր գործարար աշխարհի ներկայացուցիչներին, նրանց կատարած գործերը եւ առանձնահատուկ նրանց գործունեությունը, այնպես որ փորձեք օգտվել միշտ նրանցից եւ միշտ եղեք ներկայացված։ Smiles Today Dental ատամնաբուժական կենտրոն այցելում ենք ցանկացած օր, ցանկացած րոպե, ցանկացած վարքյան եւ իհարկե փորձում ենք բուժել եւ գեղեցկացնել մեր ատամները, որպեսզի այլ ավելի հմայիչ եւ հաճելի լինի մեր ժպիտը։ Ինչպես ասում են, ժպտացեք այնպես, ինչպես ժպտում է Հոլիվուդը, դա շատ կարեւոր է։ Գեղեցկացրեք ձեր ատամները պրոֆեսիոնալ մասնագետների միջոցով։ Դե ինչ, Smile Dental Today այս ընկերությունը գործում է 3225 South Rainbow հասցեում փողոցում, հեռախոսահամար 702 area կոդով 655 67 77։ Գովազդե մեր եթեր։ Բարի գալուստ Smiles Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահենների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $279, ատամի հեռացում $69, պրոթեզներ եւ մասնակի պրոթեզներ սկսած $279։ Չունեք ապահովագրություն, խնդիր չէ։ Մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները եւ ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական եւ թե ներգրված։ Թարգատնամը թերկամիջապես տեղում տպված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը եւ իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն ֆարմ ու առողջ սնունդ։ We'll be right back.
Henderson-ում գտնվող Terrace Banquet Hall սրահը լավագույն եւ հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների եւ հրաճահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը, իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնց զարդարված են ճերմակապած ճղարկներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալի սպասարկման ծառայություն, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրական դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Ենք մենք վերադարձանք իմ շատ սիրելի հեռուստատողներ, եւս մեկ անգամ հարգարժան կանայք եւ աղջիկներ կցանկանան, որպեսզի միշտ պահպանեք ձեր գեղեցիկ եւ հմայիչ տեսքը, այցելելով Las Vegas-ում գործող Jasmine Beauty Studio գեղեցկության սրահ։ Հասցեն 4075 South Durango Drive, հեռախոսահամար 702 երիակոդով 478-72-0070, Jasmine Beauty Studio, գեղեցկացեք միշտ։ Շարունակում ենք մեր զրույցը Իզաբելա Սարոյանի հետ եւ կոնկրետ մենք կանգ առանք մեր զրույցի ընթացքում նոյեմբերի 13-ին տեղի ունեցող միջոցառման հետ կապված, ինչ միջոցառում է տեղի ունենալու Լաս Վեգաս քաղաքում նոյեմբերի 13-ին եւ ինչի մասին է առհասարակ այդ միջոցառումը։ Դա մշակութային միջոցառում է, նվիրված Հովհաննես Թումանյանին, որտեղ ցուցադրվեն ներկայացումներ, երաժշտական համարներ եւ նաեւ Ամբանհուրի մուլտը, որի մասին Ամբանհուրի մուլտֆիլմը ցուցադրելու է ամբողջությամբ այդ օրը։ Այո։ Սա Հայաստանում ստեղծված մուլտֆիլմ է, նոր, բոլորովին նոր մուլտֆիլմ, որը որ բավականին մեծ արձագանք ունեցավ աշխարհի հայության կողմից եւ այսօր հնարավորություն կա, որպեսզի մեր փոքրիկ երեխաները ամբողջնեն այդ մուլտֆիլմը եւ իհարկե ավելի քաջատեղյակ լինեն պատմությունից եւ բնականաբար շատ կարեւոր է, որպեսզի մեր մեծերի օրեր ընտրվի եւ նրանք անգամ ծանոթ լինեն մեր ամենայն հայոց բանաստեղծի գործունեությանը եւ ընդհանրապես մեր հայ մեծանուն մարդկանց։ Հովհաննես Թումանյանը արժեքների արժեքն է հայ պոեզիայի մեջ, որովհետեւ նրա մուտքը դեպի դրական ասպարես ինձ թվում է նմանվեց մի ճառագայթի, որը ճեղքեց եւ լուսավորեց խավարը, եւ այդ խավարի միջից դուրս եկավ դրական այս հզորությունը եւ այսօր այդ հնարավորությունը կա Լաս Վեգասի փոքրիկների համար։ Որտեղ է տեղի ունենալու։ Դա Windmill Library-ում, եւ ուզում եմ ավելացնեմ, որ ոչ միայն փոքրիկների, կարող եմ ասեմ, որ նաեւ մեծերի շատ հետաքրքրող, հետաքրքիր ծրագիր կլինի դա։ Եվ տոմսերը վաճառվում են։ Տոմսերը վաճառվում են, կարող եք զանգահարել տոմսերի համար եւ անհամբեր սպասում ենք ձեզ, որովհետեւ շատ հետաքրքիր համարներ են լինելու, մասնակցելու են Վերջին Կուճակյան Շապատորիա դպրոցի սաները, նաեւ Armenian Dance Academy of Las Vegas, ունենք շատ գեղեցիկ համարներ։ Ներկայացնելու են նախքան մուլտֆիլմը։ Այո, նախքան մուլտֆիլմը։ Այսինքն մշակութային հագեցած ժամանց է լինելու փոքրիկների եւ մեծիկների համար, այսպես կարելի ասել։
Հեռախոսը համարը պատկերված է հեռուստա էկրանին, սիրելի բարեկամներ, որտեղ կարող եք զանգարել և պատվիրել ձեր տեղերը, տոմսակները ձեռք բերեք հենց այս վարկյանից։ Շատ հետաքրքրական է և շատ կարևորվում է, որպեսզի նման ձեռնարկներ տեղի ունենան Լաս Վեգասում։ Այսպեսի նման ձեռնարկների միջոցով էլ անգամ պետք է հանրությունը ավելի համախմբման եզրեր գտնի և իհարկե նաև մեր հայ երեխաները նույնպես պետք է ունենան իրենց հայկական ժամանցային կենտրոնները։ Շնորհակալություն ձեզ, որ ձեռնարկել եք այս կարգի գեղեցիկ նախաձեռնություն և դա շատ հաճելի է և շատ լավ է։ Լավ, որքան հասկացա քեզ մոտ քո հոգու ներսում մշակութային այսպես հոգեբանությունը բավականին շատ խորը նստված ունի։ Ձեր ընտանիքում եղել է որևիցե մեկը, որ կոնկրետ մշակութային ազդավորություն է եղել։ Այո, շատ շատերը, տատիկիս նաև մայրը եղել է Սունդուկյանի առաջին դերասանուհիներից։ Ձեր տատիկի մայրը։ Այո, երբ որ բացվել է Սունդուկյանի թատրոնը, նա եղել է առաջին այս դերասանուհիներից և դա բավականին հետաքրքիր պատմություն է։ Այո, դա եղել է 22 թվականին։ Օ, ես այդ ժամանակ չեմ եղել։ Ես էլ ցավոք սրտի։ Եվ Պեպո ներկայացումը, որը շատ հայտնի է Սունդուկյանի, հենց այնտեղ ինքը խաղացել է։ Հետաքրքրական է, փաստորեն նրա ջիղը եկել և դափանցել է քո մեջ, այսպես կարելի ասել։ Ջիղը ես կարող եմ ասեմ երկու կողմերից էլ, և մայրիկիս և հայրիկիս, և ուրիշ ավելի մշակութային մարդիկ են։ Այո, մայրիկիս հորեղբայրներից մեկը եղել է Ռաֆայելը, որը Արմեն ֆիլմի եղել է գեղարվեստական տնորենը, հայ ֆիլմի։ Մի խոսքով, այդպես ժառանգաբար գալիս է քեզ։ Լավ, հետաքրական է, դես ժառանգական է գալիս է և ինչ-որ մի տեղ սկիզբնորից ծնվում է, այդպես շատ կարևոր է։ Այ հետաքրքրական է, նորից ուզում եմ վերադառնանք կոնկրետ այն գործունեությանը, որ դուք ծավալելու եք նոյեմբերի 13-ին և թումանյանական երեկո եք հայտարարել, որը շատ գեղեցիկ է և շատ լավ է։ Ուզում եմ ճշտել և առհասարակ ինձ համար հասկանալ, տեսեք կա որոշակի միջոցառում և այդ միջոցառումը պետք է ամբողջովին լեփլեցուն դահլիճում անցկացվի, որը սպասելի և ցանկալի։ Ինչ արձագանքներ կան, առհասարակ համայնքը նման տիպի միջոցառումներին ունի ակտիվություն, սա ինձ համար շատ հետաքրքիր է։ Այո, շատ լավ արձագանք է համայնքը, երբ որ մենք անգամ մոտեցանք դպրոցների, տնորեններին, տնորեններից մեկը շատ լավ արձագանքեց և տրամադրեց սաներին և ուսուցիչներն է նաև մասնակցություն ունեցան, այո, և կունենան, և շատ լավ արձագանքներ, հեռախոսազանգեր և շատերը ուրախ են և շատ տրամադրող է։ Այո, լավ տրամադրվածություն է։ Ձերնարկներ կան, որ պետք է առհասարակ ամեն մի հայ իր տան մեջ ուղղակիորեն անգամ չմտածի դրա մասին և առանձնահատուկ քայլեր անի, որովհետև մեզանից յուրաքանչյուրը մեծացել, սնվել է նույն թումանյանական բանաստեղծությունների ներքո, թե եվ այսօր ինտերնետ աշխարհը ամեն ինչ խառնաշփոթի է վերածել, բայց մենք մեծացել ենք գրքի համար, գրքի մեջ, գրքով, և այսօր շատ-շատ ծնողներ այդպես փորձում են իրենց երեխաներին տալ սերը դեպի գիր, գրականություն, և այսօր դուք առաջին գեղեցիկ ձեռնարկն եք նախաձեռնում թումանյանական երեկո, ամբան հուրի այդ համաշխարհային մեծ համբավ վայելող այդ հրաշալի մուլտֆիլմի ցուցադրմամբ, մասնակցությամբ նաև գեղեցիկ այս պարախմբակների, որոնք նույնպես աջակցություն է համայնքի կողմից, սա արդեն ինձ ոգևորում է։ Այո, ինքը շատ ոգևորիչ է, անգամ կատակներ, որ Tom and Jerry-ից հոգնեցին երեխաները, այո, իրանց պետք է նման մուլտֆիլմ։ Ժամանակ առ ժամանակ, իհարկե, որովհետև հայերն այսօր ունեն հնարավորություն դրա վառապացույցը գեղեցիկ գեղարվեստական ֆիլմերի ստեղծումն է եւ այլ, կյանքի հետ պետք է քայլեն կյանքի ռիթմով, սա իրականություն է։ Լավ, գովազդային կաշդատայից հետո վերադառնանք, շարունակենք մեր զրույցը։ Իդեպ ասեմ հեռուստաէկրաններին, սիրելի հեռուստադիտողներ, դրված է այն հեռախոսահամարը, որով կարող եք պատվիրել ձեր տեղը այդ օրը նոյեմբերի 13-ին այդ դահլիճում եւ դուք ձեր երեխաների հետ կունենաք լիարժ հրաշալի ժամանց, այնպես որ շտապեք, զանգահարեք, ձեռք բերեք տոմսակներ, եղեք ակտիվ և այս ակտիվությունից ծնեք հենց համայնքի համախմբումն ու միասնությունը, դա շատ կարևոր է։
Շարժվում ենք առաջ եւ ուզում եմ հիշեցնել նաեւ որ մեր համայնքում գործում է TK House of Bread, այս խանութ սրահը, որտեղ համի լիարժեք զգացողությունը կա։ Այնինչ որ կցանկանաք կարող եք ձեռք բերել այստեղից։ Համեղ փկաբլիթներ, թխվածքներ, լամաջոններ, ուտեստեղենի տարբեր տեսականի, այնպես որ շտապեք սիրելներս եւ իհարկե հիշեք, մենք միասնաբար միասին օգտվում ենք բոլոր այն հայկական գործարար աշխարհի ներկայացուցիչների ստեղծած գործողություններից, բիզնեսներից, որոնք անդրաժեշտ են հայությանը։ Չենք վարանում, չենք մտածում եւ ընդմիշտ պահում ու պահպանում ենք մենք մեզ։ Դա շատ կարևոր է։ TK House of Bread գտնվում է 9030 West Flamingo Road հասցեում։ Գովազդ է մեր եթերում։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգատնամը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market իր հաճախորդին է մատուցում ամենաթարմ մսամթերքը եւ իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։ Բարի գալուստ Smart Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ճպիտը։ Գեղեցկացրեք ձեր ճպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $279, ատամի հեռացում $69, պրոթեզներ եւ մասնակի պրոթեզներ սկսած $279։ Չունեք ապահովագրություն, խնդիր չէ։ Մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները եւ ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Henderson-ում գտնվող Terrace Banquet Hall-ը լավագույն եւ հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների եւ հրաճահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը, իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնք զարդարված են ջերմակապած ճղարկներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալիր սպասարկման ծառայություն, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրականացնել դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների եւ գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան եւ աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի եւ USPS-ի միջոցով, ինչպես միջազգային այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram եւ Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաեւ ֆաքսի եւ փոստարկղերի վարձույթի ծառայությունները։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Շատ
Շտապեք իմ շատ սիրելի բարեկամներ, շտապեք ուղարկել ծանրոցներ դեպի Մայր Հայաստան ձեր հարազատների նոր տարվա նախաշեմին, թող նրանց սրտերն ու տրամադրությունը միշտ բարձր լինի այս գալիք նոր տարին, թող ձեր նվերներով այսպես ոգևորվեն եւ իհարկե դրամական փոխանցումներ աշխարհի ցանկացած անկյուն եւ այս ամենը United Shipping and Mailboxes ընկերության միջոցով, որը գտնվում է 6370 West Flamingo Road հասցեում, Unit համար 12։ Այնպես որ սիրելի բարեկամներ, շտապեք։ Իմ հյուրն է հրաշալի մի անձնավորություն, Իզաբելա Սարոյանը, որի հետ խոսում ենք շատ հետաքրքրական մշակութային թեմաների շուրջ։ Առհասարակ նաև կրկին անգամ ուզում եմ նրանքով այս պահին միացան մեզ, տեղեկացնել, որ նոյեմբերի 13-ին ձեզ սպասում է հետաքրքրական միջոցառում, սիրելիներս, Անբան հուրի մուլտֆիլմի ցուցադրումը եւ ընդհանուր առմամբ թումանյանական երեկո ձեր փոքրիկների եւ ձեզ համար, հարգելի ծնողներ։ Լավ, վերադառնանք կրկին Ամբրելայից, խոսենք մի փոքր, երբ ես նախատեսում արդեն հաղորդումը տաս ընթացք եւ սկսվի արդեն Ամբրելան Արմաունթի եթերում։ Շատ շուտով Ամբրելան դուրս կգա եթեր եւ հեռուստադի տողին սպասվում են հետաքրքրականներ, այո։ Հիմնական թեմատիկան երևի կարծում եմ կլինի ամբողջովին մարդը, չէ՞, այսպես։ Եվ նրա նշանակությունը այս կյանքում եւ առանձնահատուկ դու որպես հմայիչքին կարող ես նաեւ Ամբրելայի շրջանակներում կնոջ վերաբերյալ հետաքրքրական զրույցներ ունենաս, որը շատ կարևոր է եւ ոգեւորող։ Այո։ Ամբրելան շատ շուտով կլինի Արմաունթի եթերում, մեշացիլա Իզայի գլխավորությամբ, պաստակցությամբ։ Նաև քեզանից տնդղեցինք, այսպես ժողովրդի լեզով ասած, տեղեկացանք, թե որտեղից քեզ այդքան մշակութային ջիղ, դա գալիս է քո մայրիկի տատիկից եւ իհարկե քո ծնողներից, որոնք ունեն շատ հետաքրքիր պատմություն, եւ կոնկրետանանք եւս մեկ անգամ Անբան հուրին, Հովհանես Թումանյանի այդ երեկոյին, մի փոքր նորից ինֆորմացիա, ովքեր են մասնակցելու, ինչ է տեղի ունենալու, այնուհետեւ ամփոփենք, անցնենք արդեն եթերի փակմանը։ Այո, ես ուզում եմ սիրով հրավիրել հեռուստադիտողներին, որպիսի մասնակցեն։ Այ կարող ես խոսել հեռուստադիտողների հետ։ Մասնակցեք, որովհետեւ ձեզ շատ գեղեցիկ երեկո է սպասվում։ Սպասվում է թումանյանական երեկո առաջնակարգ։ Եվ առաջնակարգ, որովհետև Թումանյանը, ինչպես գիտենք, հայ մեծագույն բանաստեղծ, այո, բանաստեղծն է եւ մեծագույն։ Եվ թումանյանական հեքիաթներն անգամ անվերջ են, անսպառ, եւ մեր հայ երեխաները բացարձակապես պետք է իմանան ամեն ինչի մասին կոնկրետ Թումանյանի ստեղծագործություններից, եւ Անբան հուրին հենց ինքը արդեն այդ մուլտֆիլմը, որը աշխարհում մեծ համբավ վայելեց, այդ ստեղծագործական այդ գեղեցիկ մուլտֆիլմը կարող են դիտել արդեն Լաս Վեգասում, սիրելի բարեկամներ, տոմսերի համար շտապեք, զանգահարեք ձեր էկրանին պատկերված հեռախոս համարներով։ Իզա ջան, շատ շնորհակալություն, որ դու եղար մեր շոու տաղավարում, քեզ մաղթում եմ բարի երթ Ամբրելայի շրջանակներում եւ նման նախաձեռնություններում, այստեղ այսօր Լաս Վեգասում անհրաժեշտություն կա ստեղծել մշակութային օջախներ նման տիպի, կոնկրետ, որ վերհիշենք նաեւ մեր անցյալի պատմությունը, մեր ներկան եւ իհարկե նաեւ մեր մեծերի անունները միշտ պահենք եւ պահպանենք ցանկացած մանկիկի եւ ցանկացած հայի սրտում, որովհետեւ հայապահպանման հիմնական գաղափարներից մեկը դա առաջնակարգ է, եւ նման կերպով պետք է հայ մարդը հայ մեծանա, որովհետեւ եթե հայ չիմանա իր պատմությունը, գիտես, երբեմն լինում է այսպես, որ օտարության մեջ ապրող հայերը միայն եւ միայն տեղեկացված են ցեղասպանության պատմության վերաբերյալ, բայց չէ որ հայ ժողովուրդը ունի առանձնահատուկ շատ գեղեցիկ մշակութային պատմություն, եւ այդ մշակութային պատմությունը հարուստ է աշխարհով մեկ, եւ իհարկե դրանով մեծացել են սերունդներ, մեր մայրերը, մեր տատիկները, մեր պապիկները, մեր ծնողները, այդ թվում ես եւ դու, եւ վստահ եմ, որ կմեծանան նաեւ մեր երեխաները։ Բարի եկար մեր շոու։ Շնորհակալություն։ Լավ եղեք։ Իմ շատ սիրելի հեռուստատող բարեկամներ, այսօր այսքանն էին պատրաստել ձեզ համար։ Ապրեք խաղաղությամբ, եղեք երջանիկ եւ ապահով եղեք։ Հիշեք, որ ապահովության համար միշտ ձեզ լավ տրամադրություն կհաղորդի Արմաունթ հեռուստաընկերությունը եւ նրա հետ միասին մեր շոու հեռուստանախագիծը։ Ունեցեք միշտ լավ տրամադրություն եւ հաճախ ժպտացեք։ Ստեսություն, լավ մնացեք, մինչ վաղը։